Ստիկին Գրիգորյանը այդպեսի ոնց որ բնավորություն ունի, այստեղ շատ ուժեղ հուշկ ու ելույթներ ա ունենում եւ միանգամից դուրս ա գալիս։ Կամ ասում ա ձեր խմբակցության ղեկավարը գնացել էր, մի ընդհատեք, պարոն Թևանյան, հանգիստ։ Դե հիմա խնդրում եմ, որովհետեւ խմբակցության ելույթից պիտի եզրափակեմ, չէ՞, ամբողջ բանը, ոդիսականը։ Պարոն, խնդրում եմ, պարոն Ռուբինյան, պարոն Ռուբինյան, խնդրում եմ իմ ժամանակը պահել, որտեղ խանգարեցին այս կողմից։ Եվ Տիկին Գրիգորյանը էլի խոսեց եւ գնաց։ Լավ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես կարծում եմ, որ եթե այդպեսի խիզախ ելույթներ ենք ունենում, պիտի նաեւ խիզախություն ունենանք մնալու եւ լսելու պատասխան ելույթները։ Կամ ասվում է խմբակցության ղեկավարը գնաց Գորիս եւ այլն։ Ես կարող եմ գնացել եմ, գնում եմ եւ գնալու եմ Գորիս, գնալու եմ Կապան, գնալու եմ Գյումրի, գնալու եմ Հայաստանի Հանրապետության ցանկացած մարզ, ցանկացած գյուղ եւ ցանկացած քաղաք, եւ որևէ մեկը թող իրեն որևէ բնակավայրի սեփականաշնորման այսպես իրավունքով չէ, այստեղ չգա եւ ինչ որ բաներ, հա, խոսի ձայնի բարձր դեցիբելներով։ Ինչ վերաբերում է, էլի քանի որ ասվել է եւ իմ մասին խոսքը գնացել, ես պիտի ասեմ, Տիկին Գրիգորյան, դուք չեք մասնակցել Հայաստան Դաշինքը չի մասնակցել Գորիսի ընտրություններում։ Հայաստան Դաշինք անունով քաղաքական միավոր նախորդ թիմ ընտրություններից որևէ տեղ չի մասնակցել։ Հիմա ես չեմ հասկանում, ինչու է Գորիսում Արուշ Արուշանյանի արձանագրած արդյունքները այստեղ կապիտալիզացնում։ Հիմա նույն տրամաբանությամբ, եթե հանկարծ լինի այնպիսի մի հնարավորություն, որ մի ուրիշ տեղ էլ, մի ուրիշ թեկնածու, մի ուրիշ կուսակցության ռեբրենդինգով մասնակցի ու ասենք, թե արդյունք գրանցի, գալու եք այստեղ էլիք փորձեք կապիտալիզացնել, բայց եթե այդքան մեծ քաղաքական կշիռ ունեք, գնացեք ձեր անունով մասնակցեք Հայաստանում թիմ ընտրություններին։ Այդ դա կլինի իսկական մարտահրավեր։ Իսկ կառուցողականության պարոն Մինասյանի կոչին ես միանում եմ եւ նաեւ իմ գործընկերներին խնդրում եմ, որ այս մասով քննարկումները այլևս չշարունակենք, եթե իհարկե այս սեկտորից, ինչպես երեք ընդունված էր ասել, չվերսկսվի այս ուրեմն բանը, հա, քննարկումների շղթան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, վերջ այս թեմա։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, ձեր խոսքի հատկապես վերջին մասում, որ մենք պիտի ամեն բան անենք օգնելու մեր պետությանն ու պետականությանը, դա իհարկե անկասկած այդպես է եւ երկրորդում եմ ձեզ, բայց տարօրինակն է, որ դուք օրինակ կամ պարոն Օհանյանը շատ հաճախ ձեր խմբակցության ելույթներից հանդես եք գալիս նման կառուցողական դիրքորոշմամբ, բայց ձեր падգամավորները ձեր ելույթներից անմիջապես հետո նորից սկսում են տեղից արձագանքել, նորից մտնում են ապակառուցողական դաշտ, դրա համար շատ կարևոր է, որ նաև մի հատ դուք ձեր ներսում կողնորոշվեք։ Հիմա դուք ուզում եք կառուցողական թե ապակառուցողական հուն տեղափոխել այս բոլոր խոսակցությունները։ Կամ ասենք օրինակ, լավ, խորհրդարան է եւ կարող է քննարկումների ժամանակ, բոլորս էլ գիտենք, այդ պրակտիկան կա, երբեմն շեղվում են թեմաներից եւ երբեմն գուցե նաեւ, այո, քարոզարշավային այսպես դիֆերանտներ են զոնում այս կամ այն տեխնացուին, բայց մյուս կողմից հարգելի գործընկերներ, այդ ամեն ինչը կլինի առանց ինչ-որ ձայնի յուրահատուկ դեցիբելների անել, որ ասենք այս դալիճում ես կողմ նստած մարդիկ ինչ-որ ասենք բաների ձեր կարծիքով չվախենան կամ չսարսափեն ձեր քաղաքական կշ մեր ընտրությանը չհամակերպողներին, 25 տարվա օրը ցերեկով դավաճաններին, Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին հարստացածներին, Հայաստանի Հանրապետության հարստությունը գույք պարգի դիմաց նվիրաբերածներին, 25 տարվա այրյան թալանի ծարավներին, երկու ժամվա մեջ իրենց այդ 10 հոգու այդ մտավորականներով, դրանք շատ չեն, մի 30-ից 40 հոգի, 30-ից 40 հոգի, ոչ ավել, քաղաքական մակարդակով ձեզ սամասուդիկ ենթարկենք եւ այլևս ձեր ձայնը ոչ մի տեղ չի լսվի։ Ուղղակի աղոթեք Աստծուն, Աստված ջանի, մեր ընտրությունը կես վարկյանանոց քաղաքացու նշմարտվեց։ Բարի գիշեր, Աստված մեզ հետ, ամեն ինչ լավ ալնելու։ Կլոն, ցավակ ցմեմ քեզ, ծովը, ծովը, նորից եմ ասում, թող անգաշներին ող անեն այն մարդիկ, ովքեր կփորձեն քաղաքացու որոշմանը դավաճանեն։ Մենք բոլորս, ինչպես մեր երկրի վարչապետն է ասում, մենք բոլորս նավի մեջ ենք, մենք բոլորս նավի մեջ ենք, Աստված չանի, որևէ մեկը դավաճանի
քաղաքացու, իմ, ես քաղաքացի եմ, ես հանդիսանում եմ որպես շարքային քաղաքացի, եւ իմ պայքարի մեջ, իմ խոսքերի մեջ ես շարքային քաղաքացի եմ, ընտրող, ընտրած քաղաքացի եմ, աստված չանի իմ ընտրությանը որևէ մեկը դավաճանեց, այդ ծովը, ես ուզում էսի ուղակի զգուշացում, ծովը շատ խորն է, այնտեղ փրկարարներ չկան, եթե ձեզ հույսեր են տալի, որ փրկարարներ կան ձեզ փրկելու են, այնտեղ փրկարարներ չկան, դուք խեղդվելու եք այդ ծովում, դուք կոկորդիլոսի փայեք, վայրի, գազազած կոկորդիլոսների, սոված կոկորդիլոսների բաժին եք դառնալու, փայեք դառնալու, մեղկեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշումից այնյան ոչ մի ուժ չկա, ոչ մի հարստություն չկա, Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշմանը ոչ ոք չի կարող մարտարավերնել եւ մարսի, չի կարող դավաճանի ու մարսի, անհնարինա, չկա, չի կարա, ինչքան էլ ուզումա փող ունենան, ինչքան էլ ուզումա ծեսույթ, չկա աշխարհում այդ քանակի փող, երկրային գնդի վրա այդ քանակի փող չկա, որ կարող է քաղաքացու որոշմանը տապալի, չի կարա այդ ձեբանդի, չի կարա մի պարզ պատճառով, որովհետև քաղաքացին ես եւ իմ նման 100 հազարավոր անշահախնդիր, անդավաճան, անկոտրուն, դուխով քաղաքացիներ սրբորեն օրը 24 ժամ կանգնած են իրենց ընտրության, վստահության եւ անվտանգության թիգունքին, դրանում չկասկածեն որևէ մեկը, այսքան ամեն մակարդակով ասում ենք մի կասկածեք, կփոշմանեք, դուք նորից շարունակում եք կասկածելը, մեղքը ձեր վիզը, կասկածելը քիչ լավ, թեմայից չշեղվենք, այսքանն է ուզում ասեմ, ուղղակի մի քիչ երկարացավ, կներեք, ներողություն եմ խնդրում մեզ ու ժամին ձեզ անհանգստացնելու համար, սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, ամեն ինչ շատ լավ է, աստված մեզ հետ։